թվով 15-րդ համապետական նշանակության միջոցառումը անցկացվելու է ոչ սովորական պայմաններում։ Աշխարհում մոլեգնած համավարակը միջազգային դիտորդների մասնակցությունը Արցախի հերթական ընտրություններին սահմանափակել է։ Հրավեր ստացած թվով 38 երկրից 140 դիտորդներ եւ 40 լրատվամիջոցների 40 ներկայացուցիչներ փաստացի հնարավորություն ունեն ներկայգտնվելու այս ընտրական միջոցառմանը։ Միջազգային դիտորդների բացակայությունը չի կարող ազդել արդյունքների արժանահավատության վրա։ 963 դիտորդի ու 231 լրագրողների մասնակցությունը ինքնին բարձր ցուցանիշ է։ Ամեն մի ընտրական տեղամասում 3-ական դիտորդ կհետևի գործընթացին։ Որևէ ձևով պարտավորվածություն չկա պայմանական, այսպես ասենք, դիտորդական կազմերի անհրաժեշտ մինիմումի թող կոպիտ չհնչի ապահովման առումով։ Ընտրություններն անցկացվելու համար ձևավորվել են 281 ընտրական տեղամասեր, ընտրական իրավունք ունեցողների թիվը 103.663 է։ 20 թվականի հունվարի 1-ի դրությամբ ընտրողների թվի աճ է գրանցվել, ավելին մարտի 30-ին Արցախի Հանրապետության ոստիկանության կողմից տրամադրված տվյալների համաձայն Արցախի Հանրապետության ընտրողների թիվը 103.663 է։ Սահմանափակ հնարավորություններով մարդկանց մասնակցության համար Ստեփանակերտի քաղաքապետարանը հոգացել է, ինչ վերաբերվում է շրջաններին։ Մաքսիմալ հնարավորությունների շրջանակներում է սա իրականացվել։ Այս ընտրությունների հիմնական առանձնատկությունն այն է, որ առաջին անգամ միաժամանակ և նախագահ են ընտրելու և խորհրդարան։ Նորություններ կլինեն նաև ընտրական գործընթացի կազմակերպման մեջ։ Առաջին անգամը կհրապարակվեն ընտրողների ստորագրած ցուցակները և դրանք սկանավորված կտեղադրվեն, հասանելի կլինեն տարածքային ընտրական հանձնաժողովներում առնվազն մինչև ապրիլի 2-ի ժամը 12-ը։ Կկիրառվեն մեկանգամյա օգտագործման պարկեր, որոնք թույլ են տալիս ընտրությունների արդյունքների ամփոփումից հետո առկա փաստաթղթերը սահմանված ձևով, չափով, ձևաչափով ներկայացնելու տեղամասեր։ Երեկ Արցախի հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում անցկացված նախագահի թեկնածուների հեռուստաբանավեճը ևս առաջին անգամ է անցկացվել։ Նորություն է լինելու նաև տեղամասերում տեսագրման հնարավորությունների ընդլայնումը։ Դիտորդների լրատվամիջոցների կողմից իրավունք կա ամբողջ ընտրական գործընթացը լուսանկարելու, տեսանկարահանելու, առանց գաղտնիության սկզբունքը խախտելու ընտրողների։ Նախագահի 14 թեկնածունների, 12 կուսակցությունների նախընտրական քարոզարշավը էմոցիոնալ էր։ Խախտումներին իրավապահ մարմինները կարձագանք են, կենտրոնական ընտրական հանձնաժողովն էլ կհրապարակի։ Ամբողջ տեղեկատվությունը խախտումների, թերությունների, բաց թողումների, դժգոհությունների, ինչու ոչ նաև առաջարկությունների վերաբերյալ կենտրոնական ընտրական հանձնաժողովից կամփոփեն և անպայմանորեն կներկայացվեն հանրության դատի։ Սրբուհի Արզումանյանը ընտրողներին ակտիվ մասնակցության կոչ է անում, վստահեցնելով, որ համավարակի ռիսկերը մինիմալացնելու համար կանխարգելից միջոցառումները ձեռնարկված են։ Արցախի թվով 4-րդ նախագահի ու 7-րդ խորհրդարանի ընտրությունը վաղն է։ Մարինե Մկրտչյան, օր։